Աստված մարդուն ինչի համար ստեղծեց Նրանք, ովքեր որ չեն հավատում աստունեն, վստահ է, որ Աստված է ստեղծել։ Պատասխանը Աստված տալիս են նրանց։ Անզգամը իր սրտի մեջ ասավ՝ Աստված չկա։ Իրենց համար ամեն բան սկսում է ամիոբայով։ Զարգացում, զարգացում, միլիոնավոր տայների ընթացքում կապիկ, որից հետո զարգացում մարդ։ Բայց այս աշխարհում երբեք չտեսանք, որ մի կապիկ մարդ դառնա։ Կապիկ ծնվում են, կապիկ╚ սատկում գնում են։ Աստված ստեղծեց մարդուն իր ֆարքի համար։ Իր падկերի եւ նմանության պես ստեղծեց։ Եր ریاկ բնութապ, հոգի, անձ եւ մարմին ստեղծեց հավիտենական կյանքի համար, իրական երջանկության համար, մասշտաբոր նպատակով ստեղծեց։ Բայց գիտեք ինչ տեղի ունեցավ, այդ աննազանդությունը, որ մեղ համարվեց ծիրոճ արchev եւ ամեն բան գլխի վայր շրջեց, դրա համար միշտ խոսում ենք, ենք երկու Ժամանակաշրջանների մասին մեխ գործելուց առաջ եւ մեխ գործելուց հետո երկու տարբեր իրավիճակ։ Մարտ Աստուփարքից ընկավ դրա պատճառով զրկվեց հավիտենական կյանքից, դարավ մահկանացու, դարավ սատանայի ստրուկը եւ սատանան գծեց այս կյանքի ճանապարհը։ Ուժեղ ճարտարապետը ինքը լայն ճանապարհ գնացեք խորներամ ամբողջներ աշտանապարով գնացեք Մարտուն հավատացրեց որ սա է կյանքը մեր ար ամեն բան վերջացավ այնպես որ այս կյանքի մեջ վայելի կեր խմի մի օր մերնել կա ալերբասած մարտու կյանքը դարձավ հետեւյալը ստամոքս եւ մարտու սրտի ցանկությունների փափագների կատարում եթե այդ բաները անում ես արդեն յանքը վայելում ես այսպես են համարում Սատանան մարդուն նյութով կապեց այս աշխարհի նյութը եւ մարդկաց մատների վրա ծարեցնում է մարդիկ չգիտեն տեղյակ չեն ամեն անձի համար սատանան խափեության ծրագիր ունի ինքը շատ հançարեղ մեկն է բայց այդ հançարը գործածում է խորամանկությամբ չարի համար Մարտում կործանելու համար եւ ինքը շատ շատ փորձառու է։ Գիտի ամեն մարտու թուլ խոցելի տեղը։ Աքիլեսյան ղարշապարը։ Գիտի ինչպես խփի, ինչ միջոցներով։ Եվ մարտուն տալիս է գաղափարներ, մարտն է կարծում է, որ ինք այնքան խելացի է, այդ գաղափարներ իրենն են։ Որն է այս կյանքի նպատակը։ Purpose of life Շատերի համար այս կյանքի նպատակը նյութական բարօրությունն է փող աշկիտեսած սրտի ցանկություն փապակների իր գործում եթե բավարարվեց ամեն բան լավ է լսել եք չէ այս խոսքը շատերն են ասում եթե մարդ փող չունի ի՞նչ մարդ է որ ուրեմն մարդ ու մարդ լինելը արժեվորվում է նրա ունեցածով եւ որքան ունի դրանով են չափում սա քաղքենիություն է, է եւ այդ բիսիներ շատ երկան այսօր կարող եք հանդիպել մարտկանց մարտը կարդալ չգիտի հինգերորդ դասանից դուրս են արել դպրոցից որ պիս անպիտան մեկը եւ խոսակցության ամեն երորդ բառը հայոյանք է ամենատարական ինչ ցաղ վարական նորմերից զուրկ է բացատ փող ունի մարդը այնպես որ սիգարը վառելու համար նախ թղթադրամն է վառում ցինիկաբար մարդ կանց արchev ապա սիգարը կըծնում կարող եք պատկերացնել ինչ լպիրշությունից ցինիկություն անպայմանորեն հանուն արթարության պիտի ասենք որ մարդիկ կան որ հարստության են հասել Արդար ճանապարով իրենց ճակատի քրտինքով աշխատա սիրությամբ, որը մեկին զրկանք չեմ պատճառել եւ շատ համեստ են իրենց բախում։ Բայց ընդհանուր առմամբ ահա որ մի մրցավազք է։ Նյութը կൂട്ടակելու մրցավազք, իրար անցնելու մրցավազք, հա՞։ Ուր հասավ։ Ես էլ իրեն հասնեմ, եթե հնարավոր է նա անցնեմ, ամեն գնով Գործ դնելով հետեւյալ սկզբունքները՝ հապշտակել, թալանել, խափել, զրկել, քծել, սրատ, ավանդական միջոցներ են համարվում այս միջոցներով անում են որպիսի այդ մարդը ասի այս սարն իմն է, այս ծառն իմն է։ Իրանը պատկանում։ Ցուցադրություն, ցուսամոլություն, ագահություն։ Մարդկանց խափելով Համոզելով, եթե չհամոզվում, նրան տարբեր տեսակի շանտաժի ենթարկելով, որը որբիսի կարողանա ձեր կցի նրան ունեցվածքը։ Գիտեք, մարդիկ կան, որ գյուղեր եւ ավաններ իրենց տներով, մրգատու այգիներով, ցանքերով մեքտեղ են առնում։ Ամենից դից ներքա դարի Դրանք կոչվում են Մարկիս Կարաբասներ, ներկա դարաշրջանի յուղոտված առնետներ Ցուլի Չափով այդքան մեծ։ Մատթեոս 16:26-ում ասում է. Հիսուս խոսեց. Ինչ կշահի մարդ, եթե ամբողջ աշխարհը վաստակի եւ իր անձը կորցնի։ Կամ իր անձի համար ինչ ազատ չեք, պիտի տա։ Ազատության ի՞նչ միջոց պիտի վճարի, որ այդ, այդ ազատությունը ունենա։ Մարդու կյանքը կախված չէ իր ստացվածքներից։ Հարուստ մարդիկ էլ գնում են դժողք։ Այո, աղքատներն էլ են գնում դժողք։ Ամեն բան որոշում է հավատքը, ճշմարիտ հավատքը։ Հարուստներն էլ հավատքով երկինք պիտի գնան, աղքատներն էլ հավատքով երկ, երկինք պիտի գնան։ Բայց հարստությունը արքելք է գիտեք ինչու եւ Տեր Հիսուս Պատմեց ասաց որ դա նմանում է որ ուխտը ասեղի ցակոմ անցնի դժվար է որովհետեւ մարդու սրտի մեջ այն արմատանում է Աստված մի մարդու անունը կնքեց որպես իմաստուն ով էր այդ մարդը Սողոմոնը բոլորը հայտնի է, է Ժողովրդի գիրքը իշարում ուրիշ գրքերինք նègre Եկլիստիաստիս եը մի քանի համաներ կարդանք այդ գրքից մեր խոսացների པերճախոս ապա ցույց է այստեղ են գտնում ուրեմն եկլիսիաստես ժողովող առաջի գլուխ երկրորդ երրորդ համարը նախ ունայնություն ունայնութիած vanity sueta suet ասած ժողովողը ունայնություն ունայնութած ամեն ամ բան ունայնություն է Ինչ օգուտ կունենա մարդ արևի տակ քաշած բոլոր աշխատանքից։ 13-14ը իմ սիրտս երկնքի տակ բոլոր եղածները իմ աստութիան փտրելու քննելու տվի։ Աստված այս չար զբաղումը մարդկանց worth-իներին տվավ, որպիսի դրանով զբաղվեն։ Աստված թույլ տվեց եւ Սատանան առիթը գործածեց, մարդկանց լծել է այդ բաներով։ Երկրորդ գլուխ 4-ից 11 համարները մեծ գործեր արի ինձ համար տներ շինեցի եւ այգիներ տնկեցի ինձ համար պարտեզներ եւ մարգաստաններ շինեցի եւ նրանց մեջ ամեն տեսակ բտղած ու ծառ տնկեցի ինձ համար ջրի աղազաններ շինեցի որպիսի նրանցով մայրիների անտառը ողոքվի ծառաներ ու աղիներ ստացա եւ իմ տանս մեջ ծնած ծառաներ ունեցա ուրեմն մի քանի սերունդ Շատ արճարներ եւ հոտեր ունեցա։ Ինձանից առաջ Երուսաղեմի մեջ յերողներից ամենից ավելի։ ຫນաեւ արծաթ ու ոսկի եւ թագավորների եւ գավառների եւ գանձերը դիզեցի։ Ինց համար երկիչներ եւ յեկչույներ ճարեցի։ եւ մարդը զվարճացտու խ շատ հարճեց։ Ինձից առաջ Երուսաղեմի մեջ յերողներից ամենից մեծը եղա եւ բարգավաճեցի։ Իմ աշկերտիս արջև ամեն ցանկության ցանկության չարքիլեցի ու իմ սիրտս ամեն տեսակ ուրախությունից զուրկ չթողեցի։ Այս մարդը ամեն բան փորձեց, ամեն հնարավոր բան։ Իմ սիրտս իմ բոլոր աշխատությունովս ուրախացավ ու բոլոր աշխատություններից warts-ը սա էր։ Ու ես իմ ձեռքերով սրած բոլոր գործերի եւ այդ գործերը ունելու համար իմ թափած աշխատանքից նայեցա վերջաբոլություն եւ ահա ամենը ունայնություն ու հոգի տանջանք էին եւ արևի տակ որևէ օկուտ չկար Ուտով այդ ամեն բաները այս կյանքի համար են որ մարդ ու հոգին չլծնում ոչ էլ նրան ապագա կարող է ապահովել 4 գլխից էլ կարդանք եւս երկու համարներ 4 գլուխ 6 7 8-ը Ավելի աղեկ է մեկ լեցուն зерք հանդստությամբ քան թե երկու լեցուն зерք, որ աշխատանքով ու հոգու տանջանքով է։ Եվ դարձա ու արևի տակ ունայնություն տեսա։ Մարդ կա, որ հաջորդ ճունի, սերունդ ճունի։ Ոճ զավակ ունի, ոչ եղբայր, բայց նրա աշխատությանը վաղ չան չկա։ Եվ նրա աչքերը հարստության չեն կշտանար, եւ չի ասում, ես ում համար եմ աշխատում եւ իմ հոգis բարիկի կզրկեմ, ասիկա էլ ունայնություն ու չար զբաղում է։ 5-րդ գլխի 10-ը։ Արծած սիրողը արծաթի չի կշտանում, ոչ էլ հարստության սիրողը եկի բերքեն, սա էլ ունայնություն է։ 6-ի 7-ն էլ կարթանք մարդու բոլոր աշխատությունը իր べるանի համար է սակայն նրա հոգին չի կշտանում միշտ դատարկ է մնում ու նա սողոմն ամեն բան փորձեց իր կյանքի մեջ թեստամոքսին վերաբերող թե մարդնի բոլոր ցանկություններին եւ այս մարդը մեկ տարվա մեջ իր ստացած ոսկու քանակությունը 25 տոննա էր։ Եվ ամեն հարստությունները եւ երբ որ քովքովի բերենք, ներկայ ժամանակների աշխարի ամենահարուստ մարդը եւ նրա ունեցածը, եթե համատվի Սողոմոնի ունեցածի հետ, ոչինչ է։ Եվ այդքանից հետո, այդքանից հետո, երբ որ այս մարդու մասին Աստված է ըկայում երրորդ ཐակavorած First king Anglennov 4-ի 3-ը նա բոլոր մարդկանցից իմաստուներ բոլորից իր իմաստության մասին հերուներում լսում էին գալիս են որ պիտի տեսնեն ի՞նչ իմաստություն ունի գրեց 3000 առակ 1005 երկ և իր վերշնական yezrakacutyuna ունայնություն ունայնությած եւ 12-եր գլխի 13-14 համարներում վեշնական գնում է հետեւյալը այս բոլոր խոսքին վաղճանը լսեցեք աստծուց վախեցեք եւ նրա պատվիրանքները պահեք վասզի մարդուս բոլոր պարտականությունը սա է քանզի աստված ամեն գործ ամեն ծածուկ բաների հետ թե բարին եւ թե չարը դատաստանի պիտի բերի I know I mean I if այսօր մարդիկ շարունակում են փնտրել իրենց կյանքի մեջ նպատակ։ Ո՞մangk իրենց համար այդ նպատակը գտել են։ Օրինակ, մարդ իր հոբին ունի, ենթադրենք ձկնորսություն չափից դուրս սիրում է։ Ամեն օր, ամեն օր գնում է ձկնորսության։ Սխալ բան կա դրա մեջ։ Մարդը դա է սիրում։ Մեք չենք ասում սխալ է։ Միայն թե երբ այն դառնում է մարդու կյանքի նպատակը, նա իրական նպատակի չշեղվում է։ եւ գնաց զկնորցության, <th> ձկները բերեց, քիննել իրեն գովեց, մանավան թարեվանների մոտ ասած որ իմ Սերգեյես այսքան <th> ձկներ է բերել, հարեվաններն էլ գովեցին, մարդն էլ ողջավորվեց։ Կարծելով կյանքի նպատակը դա է։ Ոմակինես կյանքի նպատակը տեսնում են ճանապարհորդելու մեջ։ Ամբողջ աշխարհը պիտի գնա ճանապարհորդի, այլ երկրից չմնաց։ Միայն հարավային Ամերիկայի Տրինիդադ եւ Թաբակո, մի հատ փոքր կղզի այնտեղ չի եղել մարդը։ Ոմակյանքի նպատակը առավոտից իրկուն շախմատ խաղան, նարդի խաղան, քարտ խաղան, հա, մանավանդ որ Վալոդինն էլ հաղտում է։ Մենք որպես հայեր ազգային ընդգծված առանձնահատկություններ ունենք, չէ՞։ Դրանից մեկն էլ ընտանեկան ուղղվածություն, family oriented ենք։ Ընտանիք սիրում ենք մենք, չէ՞։ Եվ շատ էլ կը լսեք, որ ասում են՝ դե մենք ի՞նչ, մեր կյանքը անցավ, մեր երեխաների համար ենք ապրում։ Թերևս ոմանք ճիշտ են ասում, այդպես էլ կա։ Բայց որքան անծնասերներ կա Իս գրปանում եղած փողը բավարար է, որ կամ պիտի գնի հաց իր երեխաների համար, կամ էլ իս սիգարետը պիտի գնի ծխելու համար, որ թոքերին ուրախացնի, եւ ինչ է կարծում, որ ներում անպայման սիգարետը։ Այսպիսի եսասերներ կան, բայց ընտանիքի մասին ճարեր կարող են ասել։ Կան քաղաքագիրտ անձեր, նվիրված իրենց գործին, մասնագիտությանը, դա է իրենց կյանքի նպատակը, դրա մեջ են տեսնում արվեստը, սպորտը, գիտությունը իրենց կյանքի նպատակն է։ Ուրեմն մի հերա հետաքրս զանգ եղավ, այդ մասին ուզում եմ Ձեզ պատմեմ։ Մի գիտնական հերազայնեց եւ ներկայացավ ու ներկայացրեց իր կոչումները։ Իս բարձուկների հասած լինելը, այսինքն երկրների ակադեմիաների թղթակից անդամ կամ պատվավոր անդամ, մի շարք գիտական հայտնագործությունների հեղինակ եւ ասած որ ձեր հերոստահ հաղորդումները դիտում են, սակայն դրանց հետեւով բավական հարցումներ են առաջանում, ասեցի խնդրեմ, այդ հարցը տվեք Եվ դրանից հետո մի քայլ շատ քաղաքագիրներ հետո Հեգնակ հասկացավ որ բայց հարցում է որ տամ եւ դու հարցumi պատասխանը չունենաս ամոթով պիտի մնաս ասի խնդրեմ տվեք ինձ տրվածի ճապով կարող եմ թերևս ես ձեր հարցumi պատասխանը տալ ասած ասում եք չէ որ Աստված Ադամին ու Եվային ստեղծեց եւ ական պարտեզի մեջ դրեց ասած մի հարցում եល ունեմ տալու Ամերիկյան մարծամակը ով ստեղծեց, դե ասացի ըստ պատմագրության ասում են որ Քրիստոֆոր Կոլումբոսն հայտնագործել ավելի ճիշտ 1492 թվականին, ոմանք էլ ասում են Ամերիկո Վեսպուչին միջև արևելքե հարավային Ամերիկայ հասել. Ասաց, է հասել։ Ասած հարցումս հետևյալն է։ Եթե որ այդ մարտիկ եկան ամերիկյան մարծամակը Մենանք հայտնաբերեցին, որ այստեղ ապրող տեղաբնակներ կան, ինչ է Աստված առանձին Ադամ ու Եվայլը այստեղ է ստեղծել։ Ասած, քանի օր էս ուզում հարցումիտ պատասխանի համար։ Ասի, հենց հիմա կպատասխանեմ քեզ։ Բայց հարցումով պիտի սկսեմ։ Ռուսաստանի արևելյան ծայր արևերքում ինչ-որ տեղներ կան ապրող, ասած դժուկչաներ կան, eski մոստներ կան շունակեցինք միասին գտանգնենեցներ, ալեուտներ եւ այլն։ Այսի պատասխան հետեւյալն է։ Քանի դեռ ընդ գծված, ընդ գծված, սામաններ չկային, այս ժողովուրդները այս ցեղերը քոչվոր են եւ նրանք մշտապես փնտրում են նոր տարածքներ ապրելու համար։ Եվ ահա, նրանք Չուկոտկայի թերակղզով Բերինգի նեղուցը կտրելով, որտի ամենը 54 մղոն է եւ իրենք հայտնի նավավարներ են, իրենց նավերը ունեն եւ թիաւարում են այդ նավերը, հասել են միջև Ալասկա, ոմանք այնտեղ են հաստատվել, ոմանք էլ այնտեղից դեպի հարավ գնացել են միջև Լատինական Ամերիկա։ Ինչքանի վարքյան խորթավոր լեռություն էր։ Հետո ասած ամբողջությամբ իմ հարցումի պատասխանը ստացա։ Սրանից հետո կշնորհակեմ ձեր հաղորդումները դիտել։ Գիտեք, գիտությունը հպարտացնում է ենթաապես։ Մանավանդ ներքա դարի գիտությունը, որ շատ զորավոր ձևով առաջանում է, ամեն օր նոր բան կա, ամեն օր նոր, նոր հայտնագործություն կա։ Նոր բան եւ հպարտություն է ելում մարդկանց մեջ։ Իրանք այդ գիտությունը տիրապետում են, տեղյակ են։ Եվ ահա դրա համապատասխան Սուրբ Գիրք 2000 տարի առաջ գրված աստված, որ կարծում են, դա գետ մարդկանց բանն է, գործն է։ Սուրբ Գիրքը կյանք տվող գիտություն է, իրական գիտություն է։ Եվ գրված է, որ Քրիստոսի մեջ է բնակվում իմաստության եւ դիտության բոլոր գանձերը։ Կողոսացիներ 2:3։ Ոմակ կյանքի նպատակը դիտում են քեֆերի զարթությունների առիթների մեջ, ննացել հետեւյալը ասենք. դուք ձեզ մի խափեք։ Ձեր սրտերում դատարկություն կա, այն է ինչ դատարկություն։ Ոչինչով չեք կարող լսնել։ Միայն Աստված կարող է այդ դատարկությունը լսնել։ Սատանան գൂട്ടտալισε, ամեն մեկ ինչ ճանաչում է, մարդիկ էլ վերցնում են, եւ սատանան սկսում են նրանց ամեն տեսակ հոգերով լսնել։ Այսօր ժողովուրդը 430 տարի Եգիպտոսի գերության մեջ մնաց։ Ես Փարավոնը, որ Սատանայի խորթապատկերն է, ննաց ստերկած վիճակի մեջ էր 빠ում։ Ամենադժվարին գործերը ննաց էր տրված։ Աղյուսներ պիտի սարքեին, եւ քանակություներ տրված ամեն օր այդ քանակությունը ննակ պիտի լրացնեին։ Սկսեցին Աստված փնտրել, եւ այն ժամանակ Փարավոնը հրամայեց որ ոչ միայն աղյուսները պիտի սարքեք, այլ նայev այն hard-ը, որ ձեզ տրվում է, դուք պիտի հոգակ, դուք պիտի բերեք եւ աղուսի այդ խառնում են ամուր լինելու համար։ Ավելին նան ճզմեց, որ չնի թե աստվածպաշտության յետևից գնան, նույն բանը անում է սատանան եւ մարդիկ դերակ չեն։ Միշտ մարդկանց կյանքից դիպվածներ որ նրանք արտահայտվել են կյանքի նպատակի մասին։ Օրինակ, հայտնի պատմաբան եւ փիլիսոփա H G Wells 61 տարեկանում հետեւյալն է ասել. Ես խաղություն ճունեմ, իմ ամբողջ կյանքս շղթայով ծածէ։ Մարդը հասկացել է այդ բանը, բայց չգիտի որ սատանան է իրեն շղթայել։ Աշխարհարչակ Lord Byron կյանքի նպատակի մասին հետեւյալն է ասել. Իմ օրերը դեղնած ծերևների նման են։ Կյանքի ցաղիկները եւ պտուղը արդեն գնացել են։ Իմ բաժինն է մնացել միայն ވިշտը եւ հողի ворթերը։ Խեղճմարտ։ 1988 թվականին Հոլիվուդյան հայտնի դերասան Ջորջ Սանդերս երկար տարիներ շքեղ կյանքով է ապրել, цоփ կյանքով, ինչպես հոլիվուդյան աստղերը։ Ի վերջո մտածել ե որ այլևս ոչինչի համար չարժե ապրել։ Ինչ որ փնտրում էր այս կյանքի մեջ գտավ եւ ինքնասպան է եղել՝ մի գրություն թողնելով, ես ձանձրացել եմ այս կյանքից։ Ամեն բան ուներ՝ парկ ու պատիվ, նյութական ստացվածքներ։ Եվ ինքնասպան եղավ, որովհետեւ կյանքի իրական նպատակին չհասավ։ Սրանց հակառակ Հայտնի Աստվածաբան Ջոն Վեսլին ասել է՝ կյանքի նպատակն է ինք ព្រះគիրսus Քրիստոսը մեծագույն հարստությունエス սուրբ գիրքն է։ Հաճույքանас վայրը, որտեղ հաճոյեմ զգում, որտեղ լավեմ զգում, Քրիստոսի եկեղեցին է, առաքելությանս դաշտը ամբողջ աշխարհը։ Որն է մեր կյանքի նպատակը։ Մենք ինչ ենք հետապնդում հետ այս կյանքի մեջ։ Նշանավոր քրիստոնյական նյութերի գրող Սիես Լյուիսը հետեւյալն է ասել՝ կյանքի նպատակը փառավորել Աստծուն եւ գործել մարդկային հոգիների փրկության համար։ Ահա ինչ յանալի կյանքի նպատակ։ Հայաստանում մի անզնավորություն կա։ Աստուհամար շատ նախանձախ խնդիր է շատ աստվածապաշտ է այնքան նախանձախտրություններ աստծո հանդեպ որ Քրիստոսի եկեղեցուն հալացում է որպես աղանդավորներին եւ իր գործի մեջ հաջողում է եւ կարծում է որ աստծո համար բարի գործ է կատարում սակայն իր կյանքի մեջ մի իրավիճակ ստեղծվեց մի դեպք կատարվեց որ ամբողջությամբ նրա կյանքի անիվը շրջեց նրա կյանքի առաջնահերդությունները փոխվեցին նրա մտածելակերպը կյանքի հանդեպ ունեցած իր կարծիքը ամեն բան փոխվեց արմատապես փոխվեցին առաջնահերդությունները գործ քարակելոց 9-րդ գլխում կարդում ենք այդ մասին Սողոս ով է սողոսը բողոսնե Տակավին ጢրոջ աշակերտներու դեմ սպառնալիք եւ մահ բոչելով քանապետին մոտ գնաց եւ նա իս թղթեր ուզեց դամասկոս ժողովարանները տանելու որպիսի եթե այն ճամփուն հետեւողներ գտնելու լինեի այրեր կամ քիներ կապված Երուսաղեմ բերի երբ կերثار ու դամասկոսին մտեցավ հանկարծ իր բոլորտիկը երկընկից լուիս մը փայլատակեց եւ ինքը գետին ընկնելով ցայնը լսեց որ կսեր Սավուղ, սավուղ, ինչու զիս կհալածես։ Եւ նա ասավ. Ո՞վ ես դու տես, եւ Տեր ասավ. Ես եմ Հիսուսը, որ դու կհալածես։ Դժվար բան է քեզ, խթանի դեմ կից զանել։ Նա էլ դողալով ու ապշությամբ ասավ. Տեր, ինչ կուզես որ անեմ։ Տեր ասանոր. Ելի իր քահակը մտիջ եւ քեզ պիտի սվի ինչ որ պարտից անել։ Այն մարդիկը, որ իր հետ կերթային, ապշած կեցեր էին։ Զանին մենկը լսեին, բայց մեկը չեր տեսնել, սողոս գետն ելավ ու բաց աչքերով մեկը չեր տեսնում, ու ուստի նրա ձերքից բռնեցին ու Դամասկոս մցցցին։ Երեք օր կեցավ առանց տեսնելու, ոչ գերա, ոչ խմեց։ Մեկի տունը գնաց, եւ այնտեղ երբ որ աչքից թեփուկները թափվեցին, էլ ողոսին բռնել չի լինի։ 20 համարը կարդում ենք։ Եվ անմիջապես ժողովարանների մեջը քարոզել Հիսուսը, թե նա է Աստծովորդին։ Հաթե Աստված ինչպես մարդու կյանքը կարող է հեղաշրջել մեկ վարքանի մեջ։ Եվ այդ ཐանկագին Հիսուսի համար ողոս հրաժարվեց աշխարհի վրա ունեցած իր բarchից, իր patվից, անձի շահից, եւ այդ մասին էլ մենք կարդում ենք Ֆիլիպեցիներին գրված նամակում, Philippians 3 գելու 5-ից 11 համարներն է Նախ ներկայացնում է թե ինք ով է ուտոված թልփատված իսرائیլի ազգից բենյամինի ցեղից եբրայցի եբրայցիներից որը սա մարդու համար մեծ པարծանք էր այդ հասարակության մեջ Օրեկին նայելով Փարիսեցի սալ իր դիրքը հասարակության մեջ նախանձախ դիտ լինելու կողմանից եկեղեցին կհալածեի Օրենքի արդարության կողմանից անարատեի, բայց ինչ որինչ շահեր -որ, -որ, այն Քրիստոսի համար վնաս համ, համարեցի։ Եվ իրավ բոլոր բաներն եմ վնաս կսեպել իմ ጢրոջ Հիսուս Քրիստոսի գերազանց դիտության համար, որի համար ամեն բանից զրկվեցի եւ աղտեղություն կհամարեմ, որպիսի Քրիստոսին ծրվեմ, իրենը լինեմ որ նրա մեջ գտնվում ոչ թե իմ արթարությունը ունենա որ օրենքից որ է հապա Քրիստոսի հավատքով եղած արթարությունը, որ աստծմե է հավատքով։ Քանի դե որ այս ընդհացկ կեցվածք մոտեցումները շատերի համար կարող են ծայրահեղ թվալ, էքստրեմ։ Лаվ ու ինչ է ուրիշ բան չանեք, Հիսուս եւ վերջ։ Ուրեմն, եթե այդպես է, հասարակությունից հեռանան, գնան գերները, ճկնա որ դառնան։ Էդպես ասում ենք ոչ եւ դարձյալ ասում ենք ոչ։ Բայց Աստված մեզ սովորեցնում է, որ մեր կյանքի մեջ կա գերագույն նպատակ, եւ ուրիշ շատ նպատակներ։ Գերագույն նպատակը պիտի լինի Աստված ինքը։ Եվ Քրիստոսով մեզ ճանաչողության, ճանաչողություն ունեցանք, թե ով է Աստված։ Ուրեմն եթե Հիսուս կյանքի մեջ կա, Հիսուսով էս ապրում, դու կյանքի իրական նպատակը ունեցար։ Որից հետո շատ նպատակներ կան այս կյանքի մեջ, ոնց համար Աստված պատվիրանները տալիս։ Մենք ունենք ընտանիք, երեխաներ, աշխատանք, շջհապա, չե։ Եվ ամենի համար Աստված պատվիրաններ ունի։ Օրինակ, եթե մեկը Ին ընտանիքին հոգ չի անում, նա անհավատից էլ ավելի ваты։ Սա ոչ միայն հոգևոր, այլ նաև մամնավոր հոգը, որ ընտանիքից խնամես, ընտանիքիդ համար կարողանաս միջավայր ստեղծել ապրոստի։ Եվ նաև, ասում է, կրթի զավակից, որ պիսի հետո գլխից չխփես, որ նա ի լիր ճանապարհների մեջ քալ։ Ուրեմն ունեն գլխավոր նպատակ՝ Եվ շատ նպատակներ աស្ցյանքի մեջ, բայց առաջնայինը գերի վեր է, որովհետև Քրիստոս բարձր ամ է ամեն ինչից։ Ան շահարկելի է։ Որոս ընտանիք չուներ, բայց ուներ գործ։ Եվ այդ գործին էլ ինքը նվիրված էր, որովհետև վրանա գործ էր եւ շահում էր, թե իր կենցաղներն ապահովում եւ թե ասում է աղքատներին էր տալիս։ Ու մանք Աստուք խոսքը իրենց հարմարեցնում են։ Եվ երկրորդական նպատակները հաճախ հավասարացնում են գլխավոր նպատակի հետ, անկամ ավելի վեր են դասում գլխավոր նպատակից։ Բայց Աստված ասում է հետեւյալը. «Քու Տեր Աստուծո պաշտես, քու ամբողջ հոգովդ, մտկովդ եւ եույթյամբդ Աստված քո կյանքի մեջ լինի»։ Գերի վեր <Geriver> ամենաբարձր տեղում, առաջի տեղում։ Պողոս նաև հետեւյալն է ասում. Գալեացիանց 2:20։ Քրիստոսի հետ խաչը ելա, եւ ալ կենթանին ոչ թե ես, այլ Քրիստոս կենթանին իմ մեջս։ Պողոս մեռած է այս կյանքի համար։ Քրիստոսի հետ խաչված է։ Մենք Քրիստոսի հետ 2000 տարի առաջ խաչվեցինք։ Համայն մարդկությունը մահվան դատապարտվեց Քրիստոսի խաչով։ Եվ քանի որ մենք հավատացինք այս ճշմարտությանը, մեր մեղքերը խոստովանեցինք Քրիստոսի հետ հարություն առանք նոր կյանքի համար։ Հիմա ես, որ մաննովս ապրում եմ, Այս ցորթու հավատքով եմ ապրում, ոչ թե նրա վրա եղած հավատքով, այլ այն հավատքը, որ Սուրբ Հոգու միջոցով ին ու ձեր մեջ բերվեց։ Այդ հավատքով է, որ մենք կենթանի ենք, որ Աստված մեզ սիրեց եւ իր որդուն մեզ համար զոհեց։ Բողոսի կյանքի նպատակը արտահայտվում է նաեւ հետեւյալ կերպ. ցանկ բոլորն էլ խտանում են Գալիս են մեկ հայտարարի, որ Քրիստոս առաջի տերուն պիտի լինի։ Փիլիպեցին 1:20։ Ինչ համար ապրելը Քրիստոս է շատ լավ է, հիանալի է, հա։ Մեռնելը օգուտ դելավ էլի։ Մարդ էլ կուզի որ մեռնի։ Պողոս ոչ միայն ուզում է, փափագում է, երանի է տալիս։ Որստա ամեն տականորեն ինքի կյանքը վերցնի, այլ որ Տերը այդ ցելի կամ գատանի կամ վերցնի իր մոտ, որտեղ փողը շատ լավ գտի։ Թե իրեն ինչ է սпасում այս կյանքից հետո։ Մահ մենք բազմիցս խոսել ենք։ Այդ ահարկու բանը, այդ ահաոր բան, այս կյանքի մեջ ամեն ահաոր բանը մահն է։ Մանավանդ երբ որ հանկարծակի դրա մոթը գալισε։ Եթե փորհանքarts լսում ես հարազատ մեկը, մոդիկ մեկը, սրտակից մեկը, եթե ահավոր է, եւ երկար ժամանակ դու ինքդ քեզ չես գնում։ Մահը ներկացում է հետեւյալ կերպ։ Մարմնից անջատում։ Մեր իրական եույթյունը մարմնից անջատել։ Մարմինը որպես հանդերձ մեր վրայից հանել։ Նաև ովքեր որ Քրիստոսով ննջում են մեγά կնթարթի մեջ աստուհ աշտակները վերցնում են եւ աստութակավությունն են տանում դիտակից ուրեմն փոզ փապագում է որ ծիրոջ մոտ գնա բայց ասում է աստու գործի համար լավ է որ մնամ երկու կողմից նեղն եմ անցել գնալ հիսուս հետ լինել ավելի աղեկ է բայց մնալը ձեզ եւ աստու գործի համար օգտակար է ուրեմն Բողոս հետեվալ ճշմարտություններ իր համար հստակ է։ Տեր դե Հիսուսին երես առ երես պիտի տեսնի։ Հովանո առաքյալը այդպես է գրում՝ առաջին քանրական թղթի մեջ, 2-րդ գլուխ եւ 2-րդ համար։ Մենք աստծո որդիներ ենք։ Բայց չգիտենք թե ինչ պիտի լինենք, այսինքն երկնքում մեզ անակնկալներ է սպասում։ Բայց գիտենք որ նրան պիտի տեսնենք երես առ երես չեք քապակում Տեր Հիսուսին տեսնել Տեր Հիսուս մի վայրկյան շուտ արի շուտ ով արի որ կու պայծառ երեսը տեսնենք ով կյանքի աղբյուր մեր կյանքի նպատակը մեր կյանքի իմաստը երկրորդ Պողոս գիտի որ պիտի մտնի հավիտենական կյանք անվախ չան դարեր ժամանակ գոյություն չունի Մարդիկ կռիվեն տալիս էս երկրավոր կյանքի համար, չե? Ինչքան է, 60 է, 70, 80 է, ինչ ո՞ր է։ Մարդիկ պայքարում են երկար ապրել, առողջ ապրել, լավ չենք ասում ո՞տ է։ Բայց դա չէ։ Մարդու գլխավոր նպատակը, որովհետև այս կյանքը անցողիկ է, ժամանակավոր է, այս կյանքը երևույթ է։ Այս կյանքը ակնթարթ է համ մտած հավի, հավի, հավիտենականության հետ, եւ ողոզ վստահ է, որ ինքը պիտի մտնի Հավի տենական կյանք անվախ չան դարեր ծիրոջ հետ լինելու։ Պողոս գիտի, որ ինքը կատարելության պիտի հասնի, ինքը կատարյալ պիտի լինի, այս կյանքի մեջ հնարավոր է մեկը կատարյալ լինի։ Անկարելություն է, ով որ կարծում է ինքը կատարյալ է, խփված է։ Որտեւ մենք մարդկային լեցուն տկարություններ ունենք, հիմնությունը մեᱨ մեջ ունենք, որ մշտապես այդ բնությունը իրեն զգացնել է տալիս եւ մենք մեզ գտնում ենք այդ վիճակի մեջ բայց երբոր մեր մեղանչական բնությունը մեր վրայից վերծվի այն ժամանակ մենք կատարյալ պիտի լինենք որտեվ մեք պիտի հักնենք փառավորյալ մարմին որի մեջ մեղ չկա որի մեջ հոգնություն, ցավ, տարապանք, հի vọngություն, նեղություն եւ մահ չկա Ֆիլիպեցիներին գրած նամակում Պողոս Առաքյալը հստակեցնում է. Առաջի գլուխ 21, 2021 համարները հետեւյալն է ասում. մեր քարակատյությունը, մեր կենցաղավարությունը երկինքն է, որտեղից կսпасենք Փրկչին Տերիսուս Քրիստոսին, որը պիտի նորոգի մեր մեր խոնար մարմինը իր փառավոր մարմնին կերպանակից անելու այն զորությունով որ նրան մերելներին մերելներից հարություն տվեց։ Եվ այն միջավայրը, որտեղ մենք պիտի ապրենք, այն երևակայելի աննկարագրելի է մարդկային բարերով։ Մի միջավայր, որի փորձառությունը մենք չենք ունեցել, բայց Աստծո խոսքը վկայում է, որ այն նյութական է, հոգեգեն աշխարհի սկզբունքներով է պատրաստված։ Միտեղ, որտեղ թակավորում է սերը ուրախությունը եւ խաղությունը։ Ահա եկեք ու համեմատենք։ Այս կյանքը, որ լեցուն է ամեն տեսակ տանջանքներով, տառապանքներով, հիվանդություններով, նեղություններով, որ մահը կա եւ կյանք, որ Աստված պատրաստեց իրենց զիղների համար։ Երբ որ մեկ ապաշխարում է, Հիսուսին Տեր եւ Փրկիչ դառանում, Եվ իր գործնական կյանքով էl ապացուցում է իր դավանացի ճշմարիտ լինելը։ Նրա հետ հետեւյալ գործընթացն է տեղի ունենում process։ Դարձանք քրոմիացի 6-րդ գլխից։ Երորդ շարժ համաները։ Չգիտեք թե մենք որ Հիսուս Քրիստոսով մկրտվեցինք, մկրտվել ի՞նչ է նշանակում։ Նշանակում է դերնել սուսվել, մեռնել եւ հարություն առնել։ Նրա այդ թաղվեցիկ մկրտությունով մահվան համար, որ պես ինչպես Քրիստոս հոր փարքով հարություն առավ մերելներից, այնպես էլ մենք կյանքի նորոգության մեջ բաթթվենք։ Որովհետեւ Հիսուսի այն հավատալով մենք խաչի վրա մեռած վիճակից հարություն առանք՝ մի կարևոր նպատակի համար, որպեսի այս կյանքի նորոգության մեջ պատտվենք ոչ թե դե նույն մարդը մնանք մեր կյանքը փոխվի մեր ճանապարհները փոխվեն մեր մտածողությունը փոխվի մեր նպատակը այս կյանքի հանդեպ փոխվի եւ հռոմեացիներին գրած նամակի ռոմաց 12 երրորդ գլխի առաջի երկու համարներ հետեւյալն է արդ քաղացեմ ձեզ իեհպարներ ահ սո ողորմությունով որ ձեր մարմինները ընծայեք քենթանի զոմը սուրբ ահսո հաճելի որ է ձեր բանավոր պաշտոնը այստեղ մարմիններ գրվածը մեկ պիտի հասկանանք անձը եւ մի կերpanիկ այս աշխարի կերպարանքով կերպանել կա այս աշխարի ճանապարով գնալ կա մեկը կարող է լինել հավատացյալ, բայց մաննավոր սկզբունքների վրա հաստատված թե հոգևորը, թե աշխարհիկը։ Թե հոգևորը, թե մաննավորը, Աստված ասում է այդպես չպիտի լինի։ Նորոգեք ձեր մտքի նորոկությունով, ալկերպասած ալակերպեք, եւ դա հունարեն գրած է մետաֆոր մետա, ալակերպություն փոփոխություն մեր մտքի։ Որբիսի քննենք թե ինչ է աստծո կամքը, որ բարի է, հաճելի է եւ կատարյալ է։ Աստովորդիներ եք, պիտի փնտրենք իր կամքը, տեսնենք ինքը ինչ է ուզում մեր կյանքերի մեջ, ինչպես ապրենք, ինչպես ընթանանք։ Սատանան կա խափեության հոգին, որ մարդկան չխափել է եւ նաեւ փորձում է հավատացյալներին խափել իրենց ճանապարհների մեջ։ Շավնակաբար նորակվող մտածողություն, շاؤنակաբար փոփոխվող կյանք, մանևորից հոգևորի անցում, ահա Աստծո ուզածը։ Աստծո փափագածը ամեն իր ցավակից։ Եվ դա տեղի ունենում Աստծո խոսքի միջոցով եւ Սուրբ Հոգու զորությամբ։ Եթե չգիտենք Աստծո խոսքը, մենք չսпасենք, որ մեր կյանքերի մեջ փոփոխություն պիտի գա։ Եթե գիտենք Մենք դիտություն չմնա, այլ գործադրության դնենք, այլապես շատ ավելի վատ վիճակի մեջ պիտի գտնվենք։ Որտեւ գրված է, ոնոր շատ ծրվեց, շատ էլ պիտի պահանջվի։ Եթե գիտենք ու չենք գործադրում, մենք խոտելի են գտնվում Աստուծո աչքի, երբ որ Քրիստոսի ատիանը կանգնենք, մենք հանդիմանություն պիտի ստանանք Տիրոջից, եւ մեր գործերն է որպես փայտ խոթ եղեկ պիտի այրվեն, եւ մենք ձեռնունայն պիտի մնանք։ Ուզում ենք այդ բանը։ Գարցում եմ, որ չենք ուզում։ Հետևաբար մենք աշխատենք, որ մեր մտի նորոգությունով նորոգվենք։ Տեսնենք Աստված մեզանից ի՞նչ է պահանջում։ Ականջալուն լինենք, այստեղի չլսենք, այնտեղից դուրս գա գնա։ Թող մեր մտքերի եւ սրտերի մեջ այս խոսքը արմատավորվի, սեփականացնենք մերə դառնա։ Եվ դրա համար շատ կարևոր հանգամանքներ կան՝ ցանկություն եւ կամք։ Եթե ցանկություն չլնի, ելի ի՞նչ կսпасենք։ Միայն ցանկությունն է բավարար, չէ՞ կամքի պետք։ Ջանք անել է պետք, եւ Աստված ինձ ջանքերը պիտի օրտնի։ Սուրբ ոգին ինձ օգնականը պիտի լնի այդ բանի մեջ։ Եվ նաև կարևոր է այս ճանապարհի վրա անձ նուրացությունը ինձ անձերը ուրանանք։ Պողոսին ի՞նչ ասաց։ Քրիստոսի այդ խաչը լայ էս կենթանի չեմ։ Այս աշխարհը ես մեռած եմ Քրիստոսի իմ մեջս կենթանի եւ նաեւ խոնարությունը շատ կարեւոր է։ Տեր Հիսուս իր եկի վրա գալու նպատակը ներկայացեց մի շատ խոսքերով, դրանից մի քանիսը ձեզ բերեմ։ Հիսուս ասաց. ես եկա որ կյանք ունենաք եւ ավելի կյանք ունենաք, ոմած բացատրությունը սա է որ Հիսուս եկավ, ես կյանք ունենանք եւ նաեւ հավիտենական կյանք։ Սխալ բացատրություն է դա։ Այս կյանքը մենք արդեն ունենք։ Հիսուս եկա որպեսի մենք հավիտենական կյանք ունենանք եւ առավել կյանքը Հիսուսով լեցուն հոգեոր ընդհացի կյանքն է։ Ահա թե ինչու եկավ Տեր Հիսուս։ Արաջինը լրացրեցին, հիսուսին որպես Տեր եւ Փրկիչ մեր կյանքերի մեջ ընդունեցինք։ Հիանալի է, մենք փրկված ենք եւ շնորհակենք այ ճանապարհ, բայց նաև կարևորվեց հոգեորենցածքը։ Հոգեորենցածքը։ Դենիսուս հետեւյալն է ասած. որդին մարթո եկավ կործվածը փնտրելու եւ փրկելու։ Եկավ եւ փրկությունը բերեց։ Հիմա խոսքը ուղենք բոլոր նրանց, ովքեր որ Տեր Հիսուսին իրենց կյանքերի մեջ չունեն։ Ասենք հետեւյալը։ Եթե Հիսուսով չես ապրում, ան նպատակ կյանք ես ապրում։ Անիմաստ, անկապ կյանք ես ապրում։ Թեև կյանքդ լեցուն լինի ամենաբազմազան ամ զբաղումներով, աննպատակի այդ կյանքը անիմաստ է։ Հիսուս միայն ամեն ամ բան է։ Հիսուս միայն կարող է կյանքդ լեցնել։ Հիսուս միայն կյանքիդ մեջ եղած դատարկությունը կարող է լեցնել ուրիշ ոչ մեկը եւ ուրիշ ոչինչ չսпасես աշխարից դրա համար այլևս ժամանակ մի խղլիր այլևս միած իր մտածումների յետևը աստծո խոսքը լսում ես սիրտդ մի խստացրու քու անձիցդ իջի խոնարհվիր աստծո զորավոր բազուկի տակ եւ փրկությունը քես պիտի ասնի Որտեւ Հիսուս հոգած կու փրկությունը մնում է որ այդ փրկությունը դու ընդունես։ Ընդունելու համար քո կանքդ պիտի տաս, այո պիտի ասես. Աստված զորի ուժով ուժ գործադրելով մեր կյանքին մեջ չի գալիս։ Աստված մեզ կանչում է եւ սпасում է, որ մենք այո ասենք այդ կանչին, ովքեր որ Հիսուսին հավատան որպես Տեր եւ փրկիչ։ Եվ իրենց շրթունկներով խոստովանեն, իրենց մեղավոր լինելը, Աստված նրանց կյանքերի մեջ պիտի գա, եւ նրանք Աստծո որդի դառնալով պիտի լրացնեն այս կյանքի ամենա գլխավոր նպատակը՝ գտնեն հավիտենական կյանքը։ Իսկ նրանք, ովքեր հավիտենական կյանքը գտել են, Աստված մեզ հորդորում է, որ մենք մարմնավորից անցնենք հոգևորի որ մենք մեր մտքի նորոգությունով նորոգվենք, որբիսի կարողանանք քննել Աստծո գամքի ինչ է, որ բարի, հաճելի եւ կատարյալ է։ Եվ ոչ միայն լսողներ լինենք, այլ այդ խոսքը կկատարենք, այլ απես խոտելի կգտնվենք։ Լսենք խոսքը եւ գործադրության դնենք մեր կյանքերի մեջ եւ այդ ճանապարովել թող փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ ոգին։ Ամեն։ 7-րդն իր խոսքը եւ ցեզ բոլորիդ